Ահա այսպես անհատների օրինակով է, որ մենք եւս մեկ անգամ համոզվում ենք, որ պետք չէ հայրենիքը միայն սիրել բարերով եւ խոսքերով, պետք է մեր աշխատանքով նվիրվենք, պետք է հիշենք, թե ով ենք, որտեղից ենք գալիս եւ հստակ արդեն կուղենշվի այն ճանապարհը, թե ուր ենք գնում։ Իսկ այդ ընթացքում պետք է մոտենանք մեր արմատներին, մեր երկին, պարին, պատմությանը։ Կարճ եւ ուղիղ օգնող ճանապարհը երկարվեստն է, կարծում եմ, որովհետեւ երբ որ երգում են կողքդ ժողովրդական երգեր, սիրված երգեր, քո պատմության հետ առնչվող երգեր, ակամա ինչ որ մի բան քեզ հետ կատարվում է, այ թե ինչ անբացատրելի է այդ բաները, ինչեր են կատարվում, դա հենց այդ մշակույթն ու գեների հետ կապող այդ կամուրջներն են, ճանապարհներն են, որոնք որ կան։ Ինչի համար ենք խոսում այսպես շատ սահուն բժշկությունից եւ մեր այս նմանատիպ հերոս տղաների շնորհիվ, հա, անցում կատարեցինք դեպի երկարվեստ, որովհետեւ խոսելու ենք մի շատ սիրված ու շատ երկարատև պատմություն ու վստահեմ դեռ երկարատև պատմությունը դեռ հետագայում էլ կշարունակի ու կունենա, մի նախագծի մասին, մի հաղորդման մասին, որի անունն է Երկերքոց։ Խոսելու ենք Երկերքոց նոր եթերաշրջանի մասին եւ խոսելու ենք Խորեն Լևոնյանի հետ, դերասան հաղորդավար եւ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ եւ իհարկե Արտեմ Խաչատուրի հետ, թառահար կոմպոզիտոր, Երկերքոց հաղորդաշար երաշտական մասի ղեկավար։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ոնց հասկացա, արդեն Երկերքոց նոր ձայներ այն մեգա նախագծից հետո հիմա արդեն պատողները այսպես արդեն մեր արդյունքները քաղել ենք ու արդեն մեկնարկը տրվեց Կիրակի օրը։ Ինչ պատկեր ունեցանք ու ինչպես մեկնարկը տրվեց ըստ ձեզ, մայստրո ջան։ Նախագծի ընթացքում մասնակիցները, բոլոր մասնակիցները երգում էին երգված, նախկինում երգած կամ շատ վաղուց երգված երգեր, որոնք գնահատում էր ժյուրին եւ այդ կերպ իրենք անցնում էին հաջորդ փուլ կամ չէին անցնում։ Որոշեցինք Երկերքոց հաղորդաշարը սկսել այսպես հետաքրքիր կերպով, առաջարկվեց եւ առաջարկ ընդունվեց կատարել այնպիսի երկեր, որոնք երբեք չեն կատարվել, եւ ընտրեցինք Շերամի գրքի ձեռնարկից ընտրեցինք 12 երկեր, որոնք մշակված չէին եւ երևի դա էր պատճառը, որ մեր վարպետները չէին կատարել։ Մշակում կատարվեց եւ ձեր կողմից։ Այո, ես եմ կատարել մշակումները եւ ճիշտ ասած երկերը, երբ որ ներկայացնում էինք մասնակիցներին, իրենք շատ ոգևորվածությամբ չէին ընդունում, որովհետեւ երկը, երբ որ մշակված չէ, կարողանալ է պետք տեսնել հեռու ոնց պիտի դառնա այդ երկը, եւ շատ չէին հավանում։ Նույնիսկ մի փոքր դրվակ պատմեմ, Արմանը վերջում ասեց, այսպես ազատ արավ անթագից երկներ, ասաց՝ «Լավ, մայստրո ջան, եթե ոչ մեկը չի հավանում այդ երկը, ես կերկեմ»։ Այնպես ստացվեց, որ համերգի օրը իր ռեյսը ուշացավ, Բելգիայում էր, եւ նկարանման օր ինքը չմասնակցեց։ Նկարանումից մի քանի ժամ առաջ, ուրեմն, զանգարեցինք երկիչներից մեկին եւ խնդրեցինք, որպեսզի երկը չկորի, աշխատանքը կկատարված էր եւ ափսոս էր, որ երկը կորի, եւ Աշոտը Դավթյան հանձնարար, որ արդեն ինքը ճանապարհին էր, գալիս էր, ճանապարհին լսելով երկը սովորել է եւ եկել հասել ստուդիա, երկել է։ Երկելու ժամանակ, երբ որ արդեն նկարանում ու տեղերում, ես նայում էի մյուս մասնագիտների աչքերին, որոնք նստած էին դալիճում, եւ հասկացա ինչքան ափսոսանքով էին վերաբերվում, որ իրենք ինչու չընդրեցին այս երկը։ Բոլորը շատ էին սիրել, այսինքն այսպիսի հետաքրքիր բան տեղի ունեցավ երկիչների մեջ, բայց կարծում եմ, որ արձագանքն էլ հետաքրքիր կլինի, որտեղ Շերամ ամենասիրված աշուղն է մեր ժողովրդի, ամենաշատ երկվողն է, եւ 12 երկ բերել տնել սեղանին, դա կարծում եմ լուրջ առաքելություն է Երկերքոցան նման շատ պատմություններ կլինեն, որովհետև այն նոր երկերը, որոնք որ ձեր միջոցով, աչք կրկնվող, չերկվող, մոռացված, նույնիսկ շատ դեպքերում չմշակված, կյանք տրվելուց հետո շատերը կկրվեն, որ իրենք էլ կուզենան դա երկեն, ու հետևաբար այստեղ հաջողությունը ես դրանով էլ կարելի ասել ստացված է, որ մարդ երկը երկարվեց, այս պատմությունը կյանքի ունենալու երկար։ Խորեն, ձեր գնահատականը ինչպիսին է, բայց երկար Երկերքոց նոր ձայներ նախագծից հետո արդեն երկիչների հետ համատեղ աշխատանքի հետ 12, որովհետև ինչի համար այդ մասնակիցները նշում 12, որովհետև մասնակիցները 12-ն էին անցել, բայց եթե չեմ սխալվում, 12-ը չեն նաև, այնտեղ էլի երկիչներն ավելացել։ Այո, 16 են ընդհանուր, որոնք տարբեր հաղորդումներին կմիանան երկին, եւ նաեւ կարծում եմ կլինեն այն մասնակիցները, ովքեր
ընթացքում էլի մեզ հետ են եղել, նրանք կարծում եմ, նրանք էլ ինչ-որ չափով իր մասնակցությունը կունենան։ Իսկ ինչ վերաբերում է հենց Շերամի էս մեր հաղորդմանը, դա ահռելի աշխատանք է, ինչ որ արել է Արտեմ Խաչատուրը, որովհետև այսքան երկար տարիներ մենք ապրում ենք ու այդ գործերը կան, հա, ժամանակին մարդիկ բաց են նայել, ասել են, չէ, բայց մենք Արտեմ Խաչատուրը բացել է, գործիքավորել է, մոտեցում է ցույց տվել այդ երկերը, այսինքն նոր երկեր են ծնվել, բայց հին։ Նոր երկեր են ծնվել, բայց հին։ Դա շատ կարևոր է մեր գործում, մեր կյանքում, մեր մշակույթի մեջ, որը իմ կարծիքով մենք մի քիչ թույլ ենք վերաբերում մեր մշակույթին, ավելի շատ ուրիշ բաների ենք ավելի շատ հավատում, գնում, ապավինում, քան մշակույթին, որը ինձ համար զենք է, որովհետև դարեր շարունակ մենք գոյատևել ենք նաև այդ զենքով, մշակույթով, մեր երգով, մեր խոսքով, մեր բառով, մեր տառով, ու յուրաքանչյուր ամենածանր պահի մեզ փրկել է հենց այդ, որ մենք դարեր շարունակ ունենք այս տառերը, այս լեզուն, այս երգերը, դա է մեզ առանձնացնում, իսկ մենք դրան ուշադրություն չենք դարձնում։ Մի պահ, եթե նստենք մտածենք, թե ոնց այս երգերը եկել հասել մեզ, ու ոնց ենք հիմա մենք այստեղ նստած, դա, չգիտեմ, հերոսական պատմություններ են, հանճար մարդկանց պատմություններ են, որ մենք չենք կորցրել մեր ինքնությունը, մեր լեզուն, մեր երկարվեստը, բայց մենք մի քիչ դրան լուրջ չենք վերաբերում։ Ես կուզենամ, որ հենց այս տեսակ ծրագրերը ավելի շատ լինեն, պետական մակարդակի հովանավորչություն լինի, որովհետև սա է մեզ պահում ամենաօրհասական ժամանակ, ամենածանր պահերին, ուրախալի պահերին, հաջողությունների, հայ երկարվեստը, հայ երաժշտությունը։ Ես մեքենայով շրջում եմ քաղաքում, երբ որ ռադիոալիքները փոխում եմ, բացի հայկական ռադիոներից, կան կողքի երկրի պետության 15 ռադիոկայան է բռնում Երևանում, Երևանից դուրս ոչ մի հայկական գրեթե ալիք չի բռնում, 15 իրանց ալիքներն է բռնում, ու ինչն է հետաքրքիր, երբ որ այդ 15 ալիքները թերթում ես, միայն ժողովրդական երգեր են տալիս իրանք իրանց երկրին, որը նաև էստեղ է հասնում։ Այսինքն ինչ-որ մի կարևոր բան կա դրա մեջ, էլի, մարդիկ հասկանում են, անում են, բայց մենք չէ։ Մի անգամ չլսեցի, ասենք, փոփ, ռոք, ջազ, ոչինչ, իրանք 15 ռադիո մենակ Հայաստանում ապրնում ու տալիս են ժողգործիքներ, ժողովրդական երգեր։ Շատ դեպքերում էլ դրանց մեջ լսում ես քեզ ծանոթ երգեր, դրանով նրանք ապացուցում են, որ մենք էստեղ ենք, մենք կանք, մենք ինենք, իսկ մենք ոչ մի բան չենք անում, մենք ինչ-որ մեկ-մեկ, որ երբեմն զարմանում ենք, թե ինչի մեր ժողովուրդը լսում իրենց երգը, մատենագիտական տեղեկություն եմ ասում, ունեցել ենք ուրեմն 4000 աշուղներ, որոնք պարտադրված գրել են այդ կողքի երկրի լեզվով, որովհետև հանրային վայրերում իրավունք չունեին հայերեն լեզվով երգելու և հռետորություն անելու, սա դարեր շարունակ է այսպես եղել, և 4000 աշուղից եթե ամեն մեկից երկու երգել մնար, բավարար էր այսօրվա իրենց մշակույթը ստեղծելու և ունենալու համար, բայց չես կարող ապացուցել, որովհետև թուրքերեն լեզվով են գրել այդ մարդիկ։ Ի դեպ, մի փաստել ասեմ ձեզ, որ կարող է հիմա զարմանաք, ուրեմն տարիներ առաջ, երբ կենտանի էր Շավիղ Գրիգորյանը, Գիտաժողովի ժամանակ հայտարարեց, որ Մատենադարանում հայտնաբերվել է կռունգ երգի այդ մեր տրացիների, վայ տրացիների լեզվով կռունգ երգի բնօրինակը, ղուլ հարություն աշուխ, ղուլ հարությունի գրված երգն է, պարզվում է։ Դե բնական է, Կոմիտասը ինքը չի գրել այդ երգերը, ժողովրդից հավաքել է և պարզվում է, որ ղուլ հարությունի երգն է, կռունգ երգը։ Ահա թե որ կարող են տանել պատմության։ Գիտեք, հիշեցի Արամ Խաչատրյանին, երբ որ Սպարտակ ներկայացման համար գրում էր պարտիտուրը, ամբողջ ստեղծագործությունը, երկրորդ գործողության մեջ մի տեսակ տեղ կա, երբ որ Սպարտակի զորակիցները, տղերքը Քոչարի են պարում, անկեղծ, Քոչարի է գրել այդտեղ, դու ռեալ լսում ես, ու այդ ստեղծագործությունը ամբողջ աշխարհով մեկ է գնում, չգիտեմ, Լասկալաներից սկսած մինչև մեծ թատրոններ ու ամենուրեք, ու երկրորդ գործողության ժամանակ Քոչարի է գրել, բեմադրողն էլ հենց նույն Գրիգորովիչն էր, որը որ ամենահաջողված և ֆանտա հանճարեղ ուղղակի ներկայացումը Քոչարի է բեմադրել, նա էլ ուղղակիորեն ճշտելով Խաչատրյանից այդ հատվածը, որտեղ շատ ականջին հանգստելու դուր եկել,
Քոչարյա բեմը դրված։ Մեզ թատրոնում ռուս տղերքը կանգնած Քոչարի են պարում Սպարտակի այդ ժամանակ։ Մեզ մոտ ինչ-ինչ պատճառ դրանք չի գնում, որտեղ տղաների քանակ մենք այդքան չունենք, որտեղ այդ ժամանակ բեմում 60-ի մոտ տղաներ են կանգնած, հետևաբար այդ հատվածը կտրված է։ Նկատում եմ ստեղծագործությունների մեջ էլ, պոդքասթում է 4000 աշխատողները, որոնք որ պարտադրաբար, պետք է նրանք գրեին օտար լեզվով ինչ-որ ստեղծագործներ, տեղ մի ինչ որ հայկական միևնույն է, մենք որ լսում ենք, մեր հոգուն կպնում է, իսկ ձեռագիր կամ ինչ որ միակնար կամ ինչ որ մի բան թողած կա, ինչքանա մեր հոգուն կպնում Արամ Խաչատրյանի գրած հիմնը, որը այսօր ինչ որ անհասկանալի պատճառներով մենք դա մեր պետական օրներքը չի, եւ հասկանալի պատճառով ասում են այնտեղ բարեր կա, որ ֆիլմեր էլ մենք ունենք հայկական, որ ստիպված ինչ որ բարերը ուրիշ տեսակ են, նախադասություններ ուրիշ տեսակ են, դեպքերը խառնված են իրար, ինչա որ սովետը թողներ, դա դուրս գար թատր կինոթատրոններում։ Վերջում Կարմիր բանակներ գալի, Մխիթար Սպարապետի մեջ Կարմիր բանակն է գալիս, որ ընդհանրապես ժամանակագրական, ընդհանրապես դարերի տարբերություն է գալիս, բայց կարելի է 2-3 բար փոխելով այդ հիմնը, որի մեջ կա շարականի շունչ հոգի ու այնքան ուժատալու, այնքան ոնց որ ունենաս, չգիտեմ, Մեսսի քո թմում, բայց խաղա ես խաղա Գյուլբենկյան արտավազդը, չգիտեմ, ասենք տես չի լինի, չէ, բայց դու ունես աշխարհահռչակ գործ, մենք մեր մշակույթին, մենք մեր իրողությանը, մենք մեր արմատներին մի քիչ ճիշտ չենք վերաբերվում, մեղմ ասած։ Բայց լավ է, որ նմանատիպ ներողություն խնդրում, նմանատիպ հաղորդաշարներ կան ու նմանատիպ նախագծեր կան, որոնց միջոցով արդեն 13 տարի թե 14 տարի կյանք ունի 13 տարի է կյանք ունի այս նախագիծը ու դեռ այդքան էլ կունենա, այսինքն 13 տարի է մարդիկ կրթվում են, դաստիարակվում են, վեր են հիշում նաև շատ բաներ, բայց 13 տարվա մեջ շատ մեծ խոչընդոտներ են եղել, Ռուբեն, մի քիչ առաջ ես դու էիր խոսում նրա մասին, որ այդ նույն երկերը կամ մենք որ այստեղ նստած ենք մարդիկին շարապարներով են անցել, դե հետևաբար բայց դաս հասնես այս դար, այս պայմաններին ու ինչ որ պրոբլեմներ ստեղծվի հայ երաժշտությունը, որ չկարողանա ինչ որ կամ ուզենան ինչ որ մազը ծրվի կամ անհասկանալի է ինձ համար։ Մի ակտուալ թեմայի անդրադառնամ, ուրեմն Արամ Խաչատրյանը հայկական սիմֆոնիզմ արեց, իր նպատակն է, իր մեմուարներում է գրում, որ իմ նպատակն է հայկական ժողովրդական երաժշտությունը սիմֆոնիկ նվագախմբի միջոցով հասցնել ամբողջ աշխարհին, եւ իր մոտ հանճարեղ կերպով է ստացվել դա։ Ես սովորելով կոնսերվատորիայի 2 բաժիններում եւ ավարտել եմ թար եւ ստեղծագործական բաժինը, կոմպոզիտորական, ուրեմն պատկերացնում եք, իմ ամբողջ կուրսը տաղանդավոր ստեղծագործող ուսանողներ են եղել, մեծ մասը այսօր Եվրոպայում են, գիտեք ինչի, որտեվ հայկական ժողովրդական երաժշտությունը չեր իրենց ստեղծագործության հիմքը, իրենք այսպես ասած մի հատ բառ են գտել, այնտեղ իրենք համամարտկային երաժշտություն են կրում, և այստեղ չընդունվելով ստիպված տեղափոխվել են Եվրոպա։ Ստացվում է այսպիսի մի բան, մեր պետությունը ռեսուրսները վատնում, որ ստեղծագործող կոմպոզիտորներ պատրաստի մեր երկրի համար, բայց իրենք տեղափոխվում են, քանի որ հայերեն չեն ստեղծագործում, այստեղ էլ չի վճարվում իրենց աշխատանքը, մեկնում են Եվրոպա։ Ստացվում է մեր կոնսերվատորիան կոմպոզիտորները պատրաստում Եվրոպայի համար, բայց մեր ազգային երկը ստեղծելու շնորը այսօր մնացել է Կաչ Իվանու անվան աշխուհական դպրոց, որտեղ հավաքվել են մի քանի աշուղներ, բայց իրենք պրոֆեսիոնալ ստեղծագործողներ չեն, իրենք աշխուհական ավանդույթը շարունակողներ են, պրոֆեսիոնալ երգ, ժողովրդական երգ գրող թիմը ավարտվել արդեն, այսօր չկա, այսպես ասեմ, երբ որ ես ընդունվեցի կոմպոզիտորական բաժին, նա ասեցին ում մոտ ես ուզում սովորել, առաջարկեցին կոմպոզիտորների անուններ, ասեցի գիտեք, եթե ժողովրդական գծով կոմպոզիտոր չի դասավանդելու ինձ, ես ցանկություն չունեմ այստեղ սովորելու, Խաչատուր Ավետիսյանին ժամանակավոր բերեցին եւ 92-ից 95-ը ես բախտ ունեցա սովորել Խաչատուր Ավետիսյանի մոտ, ցավոք սրտի ես եղա կոնսերվատորիայի պատմության մեջ առաջին եւ վերջին ժողովրդական գծով ստեղծագործող սովորողը։ Երբ որ սրա մասին խոսում եմ ռեկտորների հետ կամ բան, ասում եմ, գիտեք ինչ եմ առաջարկում, ասում եմ ամեն կոմպոզիտորի պարտադրեք մեկական ժողովրդական գծով երգ գրեն։ Քննական հարցերի մեջ
այդպես էր, ռեկտորի կաբինետում ենք, մենք հանձնում քննական մեր բաները, մեր ստեղծագործությունները, տարեկան մեկական երգ թող կրեն ժողովրդական։ Եվ դա կլինի մեր ժողովրդական ամբարը լրացնելու մի միջոց, բայց այսօր այդ ամբարը սպառված է, չկա, սա սպիտակ եղերն եմ համարում ես։ Այս թեման այնքան ակտիվ ու ակտուալ թեմա է, որ սրա մասին մենք դեռ շատ կզրուցենք, հետևաբար առաջարկում հաճախ եկեք, հաճախ նստենք այստեղ զրուցենք։ Սիրով, սիրով, եթե լավն է մեր տաղավարը, շատ։ Եթե կանչում եք, մենք կգանք մանավանդ մշակույթից խոսելու համար։ Ես միշտ պատրաստ եմ։ Ուզում եմ ասել նաև շնորհակալություն թե հանրայինին, թե պրոդյուսերներին, որ ես բախտ ունեցա աշխատել Արտեմ Խաչատուրի հետ, եղավ երկերկոց Նոր Ձայներ մրցութային ծրագիրը, որտեղ ես շատ ընկերացա, սիրեցի Նարեկացի նվագախմբին, հիանալի երեխաներ են, հիանալի, եւ իհարկե մայստրոին Արտեմ Խաչատուրին, ու նորից դա էլի ուզում եմ կրկնել, դա հանրայինի շնորհքն է։ Չգիտեմ ոնց է ստացվել, բայց որ պարտադիր պայման է, որ հանրայինով հնչի ժողովրդական երգեր, էստրադային երգեր, ու ես լսեցի նոր մոտեցումներ, նոր գործիքավորումներ, որը շատ ինձ դուր եկավ, լինելով 13 տարի, հա, այս գործի մեջ, ես լսեցի նոր մոտեցումներ, նոր ձայներ, նոր մրցույթ, ես շատ կուզեմ, իհարկե, նորից կրկնեմ, որ բոլոր դժվար պահերին մեր երկիրը ապրել է երկերաժշտությունով, աղոթքով, շարականով, ժողովրդական երգերով, դա որպես զենք իրեն վերցնելով։ Կուզեմ հիմա, որ չդադարի, այլ շարունակի, թե կլինի մրցույթ, թե կլինի երգերկոց ու ուրիշ տարբերակներ, կուզեմ, որ մենք հասկանանք, որ մշակույթն է ամենաուժեղ զենքը։ Այս զրույցը կարծում եմ մեր բոլորի համար, ոչ թե նոր եթերաշրջանում իր գործունեությունը շարունակող երկերկոցի մասին էր, այլ մեծ խորհուրդ բոլորիս՝ վերադառնալ արմատներին, հիշել մեր երգն ու երաժշտությունը, լսել չլսված երգեր, չտեսնված շերամին ծանոթացանք մենք այս շաբաթ, կիրակի օրը արդեն 22:40-ին, ես վստահ եմ, որ դեռ նոր հնչողությամբ, նոր ձայների միջոցով մենք վայելելու ենք այն, ինչի մասին գուցե չգիտենք։ Դա մեր մեղքով է, մենք չգիտեինք, բայց երբեք ուշ չէ բացահայտել ու սիրել մեր երկիրը, մեր պատմությունն ու մեր երկարվեստը նաև։ Շնորհակալություն ձեզ, նաև ձեր շնորհիվ, որ այդ երկարվեստը փոխանցվում է մեր այսօրվա պրոստատիտողներին, ունկնդիրներին, շնորհակալություն եմ մեծ թիմին, որոնք, որ այո, երկերկոցի շրջանակներում 13 տարի արդեն մեծ աշխատանք են ծավալում ու անում, և մենք մեծ հույս ունենք, որ դեռ շատ երկար կշարունակվի այս նախագծերը և այս հաղորդաշարը։ Իսկ մենք ձեզ հիշեցնում ենք, որ ամեն կիրակի դուք կարող եք վայելել, այո, և մոտ լինել մեր ազգի պատմության ու մշակույթին։ Իսկ հիմա առաջարկում ենք անոնս դիտել, հետո կվերադառնանք ու կշարունակենք։